Այս հաղորդումը նվիրվում է բոլոր այն քաջալիտականերին և աղջիկներին, ովքեր ներդրումային կամ բարենպաստ կլիմային հանկային ծանր բեռին հակառակ սկսել են իրենց գործը և հաջողության հասել։ Բիզնեսի անատոմիա, հաղորդում քարից փող քամելու մասին։ Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմի հաղորդաշարը։ Ես Սաթեն Միքայելյանն եմ եւ ներկայացնում եմ այսօրվա հյուրին։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ կոնցերն Դիալոգ փաստաբանական գրասենյակի ավագ գործընկեր փաստաբան Արամ Օրբելյանին, որ ես։ Ողջույն Սաթեն, բարևձեզ հարգելի գնդիրներ կամ դիտորդներ։ Հետաքրիր թեմայից ենք այսօր խոսելու, հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, շրջանառության մեջ կա մի օրենքի նախագիծ, որը ենթադրում է գործարարների շահերի պաշտպանի ինստիտուտի հիմնում։ Մենք գիտենք մարդու իրավունքների պաշտպանի օմբուդսմենի գրասենյակի ու այդ ինստիտուտի մասին, փաստորեն հիմա քննարկվում է նաև մոտավորապես երևի թե դուք մոդելի մասին ավելի մանրամասն կասեք, մոտավորապես այդ մոդելով ինստիտուտի հիմնադրումը նաև գործարար մասի համար, գործարարների համար, ըստ էության, այսպես որպես առաջին հայացքից, նաև ոչ մասնագիտական թերևս, վատ բան դրա մեջ կարծես թե չկա։ Երևի թե այսպես մտածում են, որ հավելյալ օժանդակող կառույց է պետք գործարարներին, բիզնեսին, բայց փաստաբանները սրա մեջ խնդիր են տեսել, իսկ այդ խնդիրների մասին այսօր մենք կզրուցենք հենց Արամ Օրբելյանի հետ, եթե այսպես չխորանանք մասնագիտական իրավական մասով, ինչը ձեզ այսպես նեղեց առաջին անգամ, երբ իմացաք ես ինստիտուտի հնարավորության մասին։ Ես ասեմ, նախ եւ առաջ ճշտեմ, որ խնդիր ոչ թե տեսել են փաստաբանները որպես ինստիտուտ, փաստաբանությունը որպես ինստիտուտ, այլ մի շարք անձինք, այդ թվում նաեւ փաստաբաններ, այդ թվում նաեւ խորհրդատվական գործունեությամբ զբաղվող անձինք, նաեւ այլ մասնագետներ, եւ խնդիրը պետք է դիտարկել մի քիչ այլ համատեքստում, այսինքն ըստ էության բավականին տարուց ավելի է խոսվում է պետական կառավարման համակարգի ուրջացվածության մասին, խոսվում է այն մասին, որ պետք է կրճատվի համակարգը, խոսվում է այն մասին, որ պետք է օպտիմալացվի ֆունկցիաների կրկնությունը, բացառվի և պետք է ինչ-որ ձևով խնդիրները լուծվեն։ Եվ այդ ֆոնի վրա պարբերաբար ինչ-որ կազմակերպություններ են հիմնվում, բացվում, հիմնադրվում, ընդ որում ցավալին այն է, որ մենք տեսնում ենք, որ պարբերաբար տարբեր նախարարություններում բացվում են, այսպես ասած, մոդայիկ է դարձել հիմնադրամներ բացել, քանի որ հիմնադրամում աշխատավարձ առաջ բուակներն էին, հիմա հիմնադրամներն են։ Սնգի նման աճում են։ Հիմնադրամը անկախ կազմակերպություն է, հիմնադրամը ըստ էության չունի բաժնետեր կամ մասնակից, հիմնադրամը ըստ էության ավտոնոմ է եւ աշխատավարձերի ցանկացած մակարդակ կարող է լինել։ Այսինքն ըստ էության մենք տեսնում ենք ինչ-որ մի մոդել, որի շրջանակներում փորձ է կատարվում ինչ-որ մի մարդու տալ բարձր աշխատավարձ, որը կատարի նույն ֆունկցիաները, ինչը նա պետք է կատարեր պետական ինչ-որ պաշտոնի լինելուց։ Պետք է հասկանալ այլ աշխատավարձով պետք է հասկանալ, որ բիզնես օմբուդսմեն Հայաստանի Հանրապետությունում այսօր կա, եւ դա էկոնոմիկայի նախարարն է, կամ այսինքն եթե հիմա ասենք, դա ներդրումների եւ տնտեսական զարգացման նախարարը։ Վարչապետը շատ դիպուկ է ասել, որ նախարարի գործն է ձեռից բռնել ներդրողին և տանել խնդիրները լուծել։ Երկրորդ խնդիրը, որ պետք է կարգավորվի, դա հետևյալն է, որ ըստ էության ավելի լավ իրավունքների պաշտպանության գործիքակազմ, քան դատական պաշտպանության գործիքակազմը չկա ամբողջ աշխարհում։ Բազմաթիվ տարիներ մտածել են, զարգացել է, բայց իշխանությունների տարանջատման սկզբունքի լույսի ներքո մտածել է, որ միակ տարբերակը, որը մենք տեսնում ենք, դա համապատասխանաբար դատական պաշտպանության միջոցն է։ Հիմա դատական պաշտպանությունը ինչով չի բավարարում Հայաստանում, տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ ունեն, իմ կարծիքը արդյունավետության պակասի խնդիրն է, այսինքն այստեղ ոչ կոռուպցիոն ռիսկերն եմ ես գնահատում առաջին տեղ, այստեղ չեմ գնահատում առաջին տեղ ինչ-որ պրոֆեսիոնալիզմի խնդիր, ուղղակի գերծանրաբեռնվածության պայմաններում դատական համակարգը չի հասցնում այս ամբողջ խնդիրները կարգավորել, չի հասցնում արագ վճիռներ տալ։ Նաև կա որոշակի օրենսդրական, նաև կա որոշակի միջանկյալ ինչ-որ խնդիրներ, այդ թվում նաև ինչ-որ արագ վճիռներ կայացնելու գործիքակազմի բացակայությունը։ Այսինքն, երբ որ դատարանում ակնհայտ է, որ պետք է վարչական մարմինը իրականացրել է կոպիտ խախտում, պետք է ակնհայտորեն գործը արագ փակվի, դատարանը ամեն դեպքում գործը քննում է միջև վերջ, զուտ երկու կողմից արդար երևալու համար, բայց անհրաժեշտ է որոշակի ավելի արագ գործընթացների հնարավորություն ստեղծել դատարանների համար։ Եվ վերադառնանք նորից դատական համակարգից դուրս գալով, մենք պետք է հասկանանք, որ եթե մեր վարչական մարմինները, որպես այդպիսին, չեն կարողանում կարգավորել խնդիրները,
Եթե մենք նայենք համապատասխանաբար հիմնավորումները, որ ինքնին նախագծի, ասում է, որ ներկայումս գործող մեխանիզմները գործարարներին հնարավորություն չեն ընդեռնում արագ եւ հուսալի կերպով վերականգնել իրենց խախտված իրավունքները կամ վերացնել գործունեության խոչընդոտները, այդ թվում այն դեպքում, երբ արկա է այդ խնդիրների հրատապ կերպով լուծում տալու անհրաժեշտություն։ Չվիճարկելով այս պնդման իրավացի կամ ոչ իրավացի լինելը, որովհետեւ իրականում ցավոք սրտի ես նաեւ չեմ տեսնում նման խնդիրների արկայության կամ լուծելու անհնարինության մասին որևէ լուրջ վերլուծություն, որը ցույց կտարի, որտեղ են խնդիրները, ինչու չեն կարողանում լուծել, որ մարմիններն են այդ խնդիրները խոչընդոտները ստեղծում։ Միգուցե անհրաժեշտ է շատ արագ իրականացնել կամ երկրորդ փուլով իրականացնել կարգավորման գիլոտինի գործընթաց։ Միգուցե անհրաժեշտ է իրականացնել այդ գործիքակալ, այլ ամենահեշտ տարբերակը ստեղծենք եւս մեկ մարմին, որը պետք է լուծի այդ խնդիրները։ Օպտիմալացում մենք սկսել ենք մի քիչ անցնել։ Օպտիմալ է, նոր մարմին կստեղծվի։ Իրականում խնդիրը նաև որտեղ է։ Մենք ունենք օմբուդսմենի կարգավիճակով ունենք սահմանադրական կարգավիճակ ունեցող մարմին, սահմանադրությամբ նախատեսված մարմին, մարդու իրավունքների պաշտպան, որը ինչպես նույնպես նշված է հիմնավորումներում, ունի իրավասություն նաև գործարարների շահերի հետ, այն դեպքում, որը վերաբերվում է սահմանադրական իրավունքներին, դա կլինի սեփականության իրավունք, դա կլինի վարչարարության իրավունք, պաշտպանության վարչարարության իրավունք, դա կլինի ձեռնարկատիրական գործունեության ազատության իրավունք եւ մի շարք այլ սահմանադրությամբ նախատեսված տնտեսական իրավունքներ։ Օմբուդսմենի կարգավիճակը նաեւ մարդու իրավունքների պաշտպանը նաեւ ունի որոշակի սահմանադրական իրավական երաշխիքներ, դա իր նշանակելու գործընթացը եւ դրա հետ կապված մի շարք հարցեր։ Հիմա մենք ստանում ենք մի կարգավիճակ, որտեղ ասում ենք, այո, կհիմնվի մի հատ այլ հիմնադրամ, դա ըստ նախագծի դա գործարարների շահերի պաշտպանի գերասենյակն է։ Կնշանակվի գործարարների շահերի պաշտպան, որին կնշանակի վարչապետը, եւ կստեղծվի խորհուրդ, որը բաղկացած կլինի նանդամից, 3-ը գործադիր իշխանությունից, 3-ը միջազգային կազմակերպություններից, 3-ը շահերի պաշտպանության կազմակերպություններից, այսինքն առևտրաշինաբերական պալատներ եւ նմանատիպ այլ կազմակերպություններ։ Առաջին հայացքից ոնց որ շատ դրամաբանական կառույց է, բայց եթե մենք փորձենք հասկանանք, նաեւ հաշվի առնելով ես բավականին նախկին փորձում եմ ես ունեմ տարբեր մարմիններում խորհուրդներում մասնակցության, դրա արդյունավետությունը ներկայացած է, այսինքն գործադիր իշխանության 3 մասնակիցները ովը լինի կամ հնարաբերնված են լինելու իրենց գործերով եւ ձեռի հետ են զբաղվելու այստեղ։ Միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցության մասով ես ավելի լուրջ խնդիրներ եմ տեսնում, որովհետեւ անկախության միշտ շատ զգուշ են միջազգային կազմակերպությունները մասնակցում գործընթացներին, որովհետեւ միշտ կարող է դիտարկվել, որ ինչ որ X միջազգային կազմակերպություն փորձ է կատարվում միջամտել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին։ Շահերի պաշտպանության կազմակերպությունների ներկայացուցիչները կարող են լինել արդյունավետ, կարող են լինել ոչ արդյունավետ, բայց խոսքը գնում է 3-ի մասին, եւ այստեղ նաեւ կա որոշակի սեփական բիզնես շահերի նաև հետարկություն, սեփական միության շահերը պաշտպանելու, իրավունքները պաշտպանելու հնարավորություն։ Նաև պետք է ավելացնենք, որ բիզնես օմբուդսմենի իրավասությունները կա վարույթ հարուցել, վարույթի շրջանակներում գործընթաց անել, թեժ գծի ինչ-որ ինստիտուտ, բայց այդ բոլոր գործիքակազմը չի աշխարհում որ խնդիրները լուծվելու են։ Իրականում մեր ամենամեծ իմ փաստաբանական պրակտիկայի ամենամեծ դժգոհությունը, որ ունենք, նրանում չի, որ կանխատեսելի չեն։ Իրականում Հայաստանում գործընթացների մեծ մասը շատ կանխատեսելի են։ Ուղղակի այլ խնդիր է, որ այդ կանխատեսելիությունը դուր չի գալիս։ Եվ այդ կանխատեսելիությունը միգուցե չի բխում օրենսդրությունից։ Այդ կանխատեսելիությունը միգուցե այն կանխատեսելիությունը չի, որը կցանկանար ունենալ համապատասխան գործարարը, եւ այստեղ փոփոխությունների կարիք իհարկե առաջանում են։ Բայց մոտավորապես փորձեցի ներկայացնել ինչու՞ն են խնդիրները, որտեղ ստացվում է, որ բյուջեի հաշվին այդտեղ ֆինանսավորվող, միգուցե ոչ բյուջեի հաշվին, միջազգային դոնորների հաշվին, բայց դա մեկը որ բյուջեի հաշվին է, որովհետև դա Հայաստանի Հանրապետությանը հատկացվող դրամական միջոցներ են։ Կստեղծվի մի մարմին, որտեղ կնեն մարդիկ, ովքեր կստանան աշխատավարձ, ովքեր միգուցե որոշակի բարելավում կմտցան են գործընթացի մեջ, բայց արդյունքում մենք չենք լուծի մեր հիմնական խնդիրը։ Իսկ մեր հիմնական խնդիրը դատական համակարգի գերծանրաբեռնվածության թեթևացումն է։ Իսկ գերծանրաբեռնվածության թեթևացման համար դա իմիջելու Հայաստանի չէ, ամբողջ աշխարհի դատական համակարգի բարձրագույն խնդիրներից է, այստեղ պետք է ավելի խոր, ավելի նորարար լուծումներ, որոնք կան, որոնք մոտեցումներ կան շուկայում, կա ամբողջ աշխարհում ինչ-որ զարգացումներ կա, եւ այդ խնդիրների կարգավորումը միանգամից կթեթևացնի համապատասխան համակարգերը։ Տեսեք, դուք գերծանրաբեռնվածությունն եք ասում, որը գուցե դուք ավելի լավ կիմանաք ամբողջ աշխարհում այդպես, բայց մենք այստեղ մի հատ ուրիշ խնդիր ունենք, որը իհարկե այսօրվա քննարկման թեման չի, դա մեր առասարակ իշխանությունների 4 իշխանության տարանջատումն է, հա, մեզ մոտ դատական համակարգ ինչի այդքան խնդիրներով հարուստ, որը
որովհետև անկախ չի։ Բայց ես ուրիշ հարցն եմ, հիմա գանք ես ձեր ասածից ինչ է ենթադրում։ Այսինքն մենք ունենք միություններ, չգիտեմ, նույն գործատուների միությունն են, կարտանողների միություն, ամենատարբեր տեսակի, ամենատարբեր գործառույթներ իրացնողը, որոնք ըստ էության էլի կոչված են այս կամ այն ոլորտի գործարարի շահերի պաշտպանության։ Ունենք դատական համակարգ։ Հիմա ինչ է ստացվում, մենք որոշեցինք, որ դե մեկ այս դատական համակարգը չեն կարողանում գործադիրից անջատել, անկախ դարձնենք, դե մեկ այս միություններին ոնց որ չի ստացվում լավ աշխատել, եկեք մի հատ էլ ուրիշ մարմին ստեղծենք, որը իդեպ ձեր գործընկեր Սեթրակ Ասատրյանը շատ հետաքրիր ձևակերպեց, ասաց, որ պետությունը պաստորեն ինքը իրենով այսպես փաստաբանական գրասենյակ է ստեղծում, գնում ենք մենաշնորի նաև այդտեղ։ Եթե մենք պետական փաստաբանական գրասենյակ, կան նման խնդիր, իրականում հետևյալ իրականում մի քանի գործիքակազմ, լավ, հետ կան դատական համակարգին, իրական դատարանների ոչ անկախ լինելու պնդումը ոչ կարող եմ հերքել, ոչ կարող եմ հաստատել։ Բազմաթիվ անգամներ լսել եմ, որ իրենք անկախ չեն, բազմաթիվ անգամներ կարող եմ լսել, որ իրենք անկախ են։ Որևէ հետազոտություն, որը ցույց կտա, հետազոտություն, տեսեք, ով է նշանակում դատավորներին եւ այլն, բայց ես մեկնարկում թեման չի դրամատիկ, որևէ հետազոտություն, որը ցույց կտա եւ որոշումների, խոսքը գնում է առավելապես վարչական դատարանի մասին, որովհետեւ խոսքը գնում է վարչական մարմինների հետ հարաբերությունների մասին, վարչական դատարանի դատարանների որոշումների ինչ որ վերլուծություն, որի արդյունքում կերևա, որ որոշակի կախվածություն կա, ես չեմ տեսել։ Բայց խնդիրը ուրիշ տեղ է, խնդիրը այնտեղ է, որ որոշակի գործիքակազմ կա, որը նույն վարչական իրավունքում որոշակի սահմանափակումն է։ Այսինքն հարկային մարմինը գալիս է ստուգում իրականացնելու։ Առաջին օրը մենք տեսնում ենք, որ հարկային մարմինը չունի իրավարություն է ստուգում իրականացնելու։ Մենք պետք է սպասենք, միջև հարկային մարմինը կգա ստուգումը կիրականացնի, վերջում կգրի ինչ-որ ակտ, եւ այդ ակտը բողոքարկելու ժամանակ նոր կասենք, այս հարկային մարմինը իրավունք չուներ, բավ իրականում մենք նայեք, տեսեք, ինքը սկզբից ընդհանրապես մտնելու իրավունք չուներ։ Սա օրենսդրական կարգավորումը դատարանի անկախության կամ ոչ անկախության խնդիր չի, որոշակի պրակտիկայի փոփոխություններ հիմա տեղի ունենում են, որը կբերի լուծումների։ Բայց այդ գալով հիմա օմբուդսմենի կամ բիզնես օմբուդսմենի կարգավորումներին, մենք ուրեմն, եթե մենք փորձենք տեսնենք ինչով է զբաղվելու գրասենյակը, ապա համապատասխանաբար մենք կտեսնենք, որ գրասենյակի ֆունկցիաների մեջ մտնում է որոշակի լոբիստական ֆունկցիաներ, այսինքն դիտարկում է, ուսումնասիրում է խնդիրները վերհանում եւ այդ խնդիրների վերաբերյալ առաջարկություններ։ Դասական տեսակից քաղաքականության մշակում կարծիքով այստեղ ամբողջությամբ սա մի էկոնոմիկայի նախարարության կամ համապատասխան նախարարությունների ֆունկցիաներն են, գումարած բիզնես շահերի պաշտպանության այդ կենտրոնները կարող են այդ առաջարկությունները ներկայացնել, որովհետեւ պետիցիա ներկայացնելու խնդրագիր ներկայացնելու իրավունքը երաշխավորված է համանդրությամբ։ Երկրորդ հարցը, անկախությանը վերադառնալու, նա պաշտպանը նշանակում է վարչապետը։ Եթե մենք անկախությունից ենք խոսում, ուրեմն ընդհանրապես անկախ չի լինելու։ Ես չեմ էլ պնդում, որ այս անձը պետք է անկախ լինի այս ֆունկցիաներ իրականացնող, որովհետև վերջ ի վերջո գործադիր իշխանության խնդիրները ինքը ներքին խնդիր լուծելու համար է նշանակվում։ Ինքը ով էլ կլինի դա, ինքը ներքին խնդիր լուծելու համար է նշանակվում։ Ավելին, երբ որ մենք նայում ենք հիմնավորումները, ելված է բավականին մեծ քանակի միջազգային փորձ եւ կտեսնենք, որ երկրներից գալի մասում այդ բիզնես օմբուդսմենները նշանակվում են ինչ որ միջնախարարության ստորաբաժանում, այսինքն մենք էկոնոմիկայի նախարարությունում կամ ներդրումների եւ ընդհանրապես կա ներդրումների վարչություն, կա որը զբաղվում է ներդրումներով, այսինքն ըստ էության էկոնոմիկայի նախարարը ըստ բարբերաբար ինչ որ խնդիրներ բարձրաձայնում է, ուսումնասիրությունները անում է, այսինքն ըստ էության ես չեմ պատկերացնում, դեֆակտո ինքը ոչ թե դեֆակտո ինքը բիզնես օմբուդսմեն է, որովհետեւ իր ֆունկցիան ներդրումներ բերել, տնտեսական զարգացում ապահովել, ինքը չունի ֆունկցիա հարկեր ապահովել, ինքը չունի ֆունկցիա կրթության մակարդակ բարձրացնել, ինքը չունի ֆունկցիա ինչ-որ առանձին ինչ-որ, ինքը ունի ֆունկցիա ապահովել, որպեսզի գործարարները կատարեն ներդրում եւ տնտեսական զարգացում լինի երկրում։ Եվ երբ որ մենք համադրում ենք իր այս ֆունկցիան, դրան հակադրում ենք այսպես ասած ֆինանսների նախարարության ֆունկցիան, որպեսզի բյուջետային համակարգը լինի, կայուն լինի, եկամուտները համակարգված լինեն, դրան հակադրում ենք արդարադատության նախարարության ֆունկցիան, որպեսզի արդարադատության ոլորտում քաղաքականությունը ճիշտ զարգանա, դատարանները զարգանան այդ քաղաքականության շրջանակներում, մենք տանում ենք ինչ-որ մի համակարգ, որը ստանում է ինչ-որ մի արդյունք։ Հիմա որը իդեպ որոշումներ կայացնելու իրավունք ունի, այսինքն պարտադիր կատարման, չէ՞։ Բոլորը միասին կառավարությունն են ձևավորում, կառավարությունը իրավունք ունի։ Ի տարբերություն, ասենք, այս մեկի, որը չի ունենալու այդպիսի գործառույթ, այդպիսի գործակալություն։ Պետք է հասկանալ, որ օմբուդսմենի գրասենյակները որպես այդպեսին չեն ունենում պարտադիր գործառույթներ, եւ համապատասխանաբար օմբուդսմենի գրասենյակները ունենում են շատ կարեւոր է ով է լինելու օմբուդսմենը եւ իր անձնական ազդեցությամբ կարողանալու է ազդել ինչ-որ որոշումների վրա, դա ամբողջ աշխարհում օմբուդսմենի գրասենյակի էությունն է։ Բայց մենք, այսինքն, սարքում ենք մի համակարգ, տնում ենք բյուջե, սարքում ենք ինչ-որ խորուրդ 9 հոգի անոս աշխատակազմ, եւ այդ բոլորը պետք է, ասենք, աշխատեն ինչ-որ x ուղությամբ, որպեսզի պաշտպանեն գործարանների շահերը, ինչպես մի քիչ առաջ քննարկման ժամանակ էի ասում, որտեղ նաեւ հարց կառաջանա, որ գործարանների եւ որ շահերը, նաեւ չեմ պնդում, որ ի սկզբանե ինքը լինելու է կոռուպցիոն, բայց այստեղ առաջանում է նաեւ այդ ռիսկերը համապատասխանաբար։ Իրականում
այդ խնդիրը լուծելու շատ ավելի էժան, շատ ավելի հեշտ, շատ ավելի արդյունավետ միջոց կա, որովհետև պետությունը մոնոպոլիաներ ստեղծելով, այսինքն ես ստեղծեմ իմ պետական մարմինը, ոչ մեկը լավը չի, բոլորը վատն են, թող անին մոտ, ես բոլորի շահերը կպաշտպանեմ, իրականում պետք է կատարի ընդամենը շատ պարզ մի բան, ինչ որ եթե ընդհանցակարգային ինչ որ լուծումով պարզ թափանցիկ բոլորի համար հասանելի լուծումով նախավորակավորի կամ ինչ-որ ձևով արձանագրի ինչ-որ X կազմակերպությունների ցուցակ խորհրդատվական Հայաստանում կա 4 մեծ աուդիտորականներ, դրանից հետո կա եւս միջազգային 10 միջազգային աուդիտորականներ, կա բազմաթիվ մեծ կամ միջին չափի փաստաբանական գրասենյակներ, կան ներդրումային ընկերություններ, ովքեր աջակցում են ներդրումների հարցով, ֆինանսական խորհրդատվություն են տալիս։ Այսինքն առնվազն կարելի է առանձնացնել 10-ից 20, 20-ից 30 կազմակերպություն, ովքեր գործում են տարբեր բիզնեսմենների հետ եւ տարբեր խնդիրների լուծման ուղղությամբ աշխատում։ Նույն էկոնոմիկայի նախարարության կազմում ՓՄԶԶԿ-ը շատ լավ աշխատանք ունի։ Վերլուծությունների մասով, այսինքն կա նույն շահերի պաշտպանության կենտրոններ։ Այսինքն ընդամենը, եթե ցանկություն կա, որ այս պրոցեսը ֆորմալացվի, այսինքն բողոք եկա, բողոքի հիման վրա գործընթաց գնաց եւ այլն, ընդամենը պետք է այս ֆորմալ պրոցեսը իջեցվի մակարդակ ներքև եւ հավատացեք, որ ասենք նույն փաստաբանական գրասենյակ, եթե ինչ-որ մեկը զանգում խնդիր ունի եւ խնդրի մասին բարձրաձայնում, համապատասխան փաստաբանական գրասենյակը նույն ձեւի արձագանքում է բացատրում է, որտեղ կարող է դիմել, ասել ինչ խնդիրներ կարող է, որտեղ կարող է լուծում գտնել իր խնդիրները, կամ եթե դիմեն իրեն, ինքը ոնց կարող է իրականացնել վճարով, այո, բայց այդ ծառայությունները պետք է լինեն վճարով, չպետք է լինի անվճար։ Խնդիրը ուղղակի կայանում է նրանը, որ եթե մենք ունենանք արդյունավետ բողոքարկման վճարի լուծման համակարգ, այսինքն նույն դատարանները արդյունավետ են, այդ ծառայությունների վճարի գինը էականորեն իջնում է։ Այսինքն մի բան է, երբ որ ինձ դիմում է մի հոգի, ես գիտեմ, որ պետք է մի նամակ գրեմ եւ այդ նամակով խնդիրս կլուծվի, կամ երկու նամակ պիտի գրեմ այդ նամակ, երկու նամակով խնդիրս պետք է լուծվի։ Մի բան է, որ ես գիտեմ, որ նամակը գրելու եմ, գալու է բացասական պատասխան, դրանից հետո պետք է բողոքարկեմ, բողոքից հետո պիտի գնամ դատարան, վերակնիչ, վճռաբեք, եվրոպական կամ չեմ գնում եվրոպական, գնամ միջազգային ներդրումային վճարի լուծման միջազգային կենտրոնի արբիտրաժ։ Այսինքն ես եթե հասկանում եմ, որ ես փոքր խնդիրը լուծելու համար ինձ պետք է մի հատ հսկայական գործընթաց, միանգամից այդ խնդիրը չի լուծվում արդեն ավտոմատ, որովհետեւ մարդը հասկանում է, օքեյ, եթե ինքը վճարեց X փաստաբանական գրասենյակին, X խորհրդատվական գրասենյակին, X տարուդիտորական ընկերությանը, եւ այդ X ընկերությունը պետք է կատարի հսկայական ծավալի աշխատանքը, արդյունքը դառնում է անիմաստ։ Հսկայական ժամանակ, ինչ բիզնեսում, գիտենք, դրա փոխարեն, եթե այս նույն մեխանիզմը, ինչ որ օմբուդսմենը պիտի անի, արձանագրվի, որ ասի, լավ, ընդհանրապես էկոնոմիկայի նախարարությունը մի հատ իրականացնում է մոնիտորինգ, խոստացում է մի հատ խորհուրդ 9 հոկանոց, այդ 9 հոկանոց խորհուրդը բյուջե չկա, ոչ մի բան չկա, ոչ մի ծախս չունենք, այդ 9 հոկանոց խորհուրդը ինչ որ պարամետրերի վրա ասում է, օքեյ, ուզում ես կոնսոլիդալոգ լինել, խնդիր չկա, եկեք դիմեք մեզ, դուք կլինեք մեր որակավորված, գիտեմ ինչ, բիզնես օմբուդսմեն փաստաբանական գրասենյակ նաև։ Դա նշանակում է, որ դուք իրավունքներ կունենաք տանալ այս տեղեկատվությունը, կատարել այդ գործողությունները, անմիջապես անգել X մարդուն այս խնդիրը բարձրաձայնելու համար։ Դե պետք է X մարդու մասին էլ, որ նախարարը, վարչապետը ասաց, այսինքն ամեն մեկը պետք է լինի հասանելի, այնտեղ հեռախոսի համարներ տրամադրել, այսինքն այդ X մարդն էլ կա։ Հա, այս X մարդը կա, այսօր այս գործողությունը անելու կառավարությունը շատ թափանցիկ է աշխատում, այսինքն բոլոր մարդիկ էլ հասանելի են, որ ասեմ ինչ որ անհասանելի պաշտոնական։ Այսինքն նորմալ ստեղծել պետք չի։ Ընդամենը ուղղակի դա, եթե ուզում ենք մի քիչ ֆորմալացնել, ստեղծում է խորուր, դա բերում է հետևաբար համապատասխան մոդել, այսինքն X ընկերությունը, աուդիտորական, խորհրդատվական, փաստաբանական հասկանում է, որ այդ խնդիրը լուծելու վրա ինքը ծախսելու է էականորեն ավելի քիչ ժամանակ, այսինքն եկա մարդը, ես հասկացա, որ այս խնդիրը սկզբունքային խնդիր չի, այստեղ ուղղակի տեխնիկական խնդիր է, թեժգից ենք զանգում, հենց որ զանգում ենք թեժգից, Խարկայինի կամ ինչ գիտեն, որ զանգողը կամ չգիտեմ, առանձին գիծ դրեք, որ եթե այդ խնդիրը կա, ասես օմբուդսմենի հեռախոս կար, մեր դրեք 10-20 փաստաբանների կամ 20 խորհրդատուների հեռախոս, այսինքն այդ մարդիկ, երբ որ զանգեցին, իրանք իմանում են, որ խնդիրը լուծվում է, միևնույն ժամանակ, երբ որ եղավ չարաշահում, այդ 9 հոկանոց խորհուրդը թվորոշի, որ արամ էստեղ ոնց որ չարաշահում է, իր զանգում ասում է, հերոս տղային գործի ընդունեք, այսինքն ես արեք, իրան այդ ցուցակից կհանեն, արամ էլ չի ունենա այդ հեռախոսը, համապատասխան ինքը չի ունենա բիզնես հետ արկրություն, իր բիզնես շահերը իրականացնել, եւ ինքը միջև այդ որ զանգի ասի, հերոս տղային գործի ընդունեք, 100 անգամ կմտածի, արդյոք պետքա թե չէ, բայց դա ինքը իր վստահորդների խնդիրները շատ արագ լուծում կստանա, նույնը կլինի աուդիտորների, նույնը կլինի խորհրդատուների միջոցով, եւ այդ խանակը կարելի է պարբերաբար ավելացնել, խոսքը չի գնում պետական մոնոպոլիայից, մասնավորման ինչ որ օլիգոպոլիայի 10 հոգում է, այսինքն խոսքը գնում է, որ online-ի, online-ի, online-ի պահելով ինչ որ X էթիկական
Ոստատ են որակն է կբարձանայի արկեց առայությունների։ Իսսակը լինի շատ արագ լուծումների, շատ ավելի էժան, շատ ավելի արդյունավետ, շատ ավելի արագ։ Տեսակ, եթե կա լուծման այս տարբերակը, ինչու է առաջարկվում այն, արդյոք այդ մասնավոր ու պետական սեկտորի միջև այդ վստահությունը դեռևս չկա, գուցե, այսինքն չեն վստահում մասնավորին, որպեսզի այսպես, ну, չասեմ դարտոնություն չի իրականում, բայց գոնե գործակցությունը այսպես կազմակերպվի։ Իրականում ես ոչ թե նկարագրեցի, որ մեզ ավելի իրանք, դա մենք էլի անում ենք այսօր։ Այսինքն, ինչի՞ չկա վստահություն, ինչի՞ չեն մտածում, որ այ մասնավորը այս խնդիրը ասենք կարող է լուծել։ Մենք էլ լրիվ անում ենք, այսինքն մեր գրասենյակը դա անում է, մի շարք գրասենյակներ դա չեն անում, ընդհակառակը ասում են, չէ՞ մենք չենք կարող զանգել, մի շարք պետական մարմիններ մասնավորին կարող է այդպես չվերաբերվեն։ Մեր դեպքում շատ հանգիստ եւ հեռախոսը վերցնել զանգել համապատասխան պետական մարմին եւ ասել այս խնդիրը ունենք, թեժգիտ զանգել եւ ասել ոնց ենք լուծում, առանց հավելյալ կռվի, առանց հավելյալ ինչ-որ ժողովրդական լեզվով ասած գալմաղալի, այսինքն ուզում ենք հասկանանք ինչ խնդիր կա, եթե այդ խնդիրը ըստ էության թեժ գծի խնդիր է, արագ լուծում է ստանում, եթե այդ խնդիրը սկզբունքային է տվյալ վարչական մարմինը իրավունքը որևէ կերպ է մեկնաբանում, մենք այլ կերպ ենք ինքնաբանում, դրա լուծումը դատարանն է կամ վերադաս վարչական մարմին։ Այսինքն այստեղ ինչ որ կռիվ անել, չէ՞ դուք սխալ եք, դուք պետք է ճիշտ հասկանաք, չէ՞, եթե անձինք կա հստակ մոտեցում, եթե խախտում է տեղի ունեցել լուծումը, եթե խախտում չի, օրենքի մեկնաբանության տարանկալում կա երկու մարմինների միջև, դա դատական լուծման կամ ոնց որ կրկնեցի տեսչական մարմինների կամ գործարկման հանձնաժողովի միջոցով լուծման գնդացակարգերն են ու վերադասության վարչական բողոքի միջոցով։ Հիմա եթե մենք ոչ խնդիրը կայանում անան, որ եթե ուզում ենք մենք ինչ որ բոլոր բիզնեսմեններին ասեն, գիտեք ինչ, մենք ունենք մի տեղ, որտեղ կարագաղ դուրը ծեցեք ու մտնեք, սա ընդամենը պետք է մեր տեղը, մեր ասածը, մեր նման եւս 50 հատ տեղ, ընդամենը ինչ որ մի տեղ գույքագրենք, ինչ որ մի կայքում դնենք, ասենք, այ իրանց կարագ դիմեք։ Մենք իհարկե խնդիր չունենք, կա բազմաթիվ իրավաբանական ընկերությունների ռենկավորում, այսինքն դասակարգող կազմակերպություններ, որտեղ ասենք այդ թվում նաեւ կոնցերն դիալոգ, այդ թվում նաեւ բազմաթիվ այլ իրավաբանական ընկերություններ, ինչ որ դասակարգումներ ունեն, եւ դրսից եկողները, եթե իրավաբանի կարիք են ունենում, ականհայտորեն գիտեն որտեղ գտնել։ Կա փաստաբաների պալատի կայքը, եթե փաստաբանեն ուզում կա դեսպանատներ ունեն իրենց համապատասխան ցուցակը համապատասխան լեզվով գերմաներեն, անգլերեն, ֆրանսերեն խոսող փաստաբանների ցուցակներով, եթե իրենց քաղաքացիները, այսինքն ինչ որ ձևով գտնել կարանավոր է։ Չեմ խոսում աուդիտորների մասին, որովհետև ասենք Big Four-ը, այդ 4 հիմնական աուդիտորականները համաշխարհային ճանաչում ունեն, դրանից հետո Eco Grand Thornton Amun եւ եւս առնվազն 5-6 այլ աուդիտորական ընկերություններ քիչ թե շատ ճանաչված են համաշխարհային, այսինքն դա BDO, Baker Tilly եւ այլ ինչ որ կազմակերպություններ, եւ այս ֆոնի վրա առանձին ինչ որտեղ գտնելու խնդիր չկա։ Եթե կառավարությունը ուզում է ուղղակի ասել, գիտեք ինչ, ես ֆորմալացրել եմ process-ը, միայն այդ դեպքում իմաստ ունի, ինչ որ մենք ֆորմալ process-ը արկել, այս ինչ որ կա ֆորմալացնել։ Եթե ֆորմալացնելու կարիք չկա խնդիրները լուծելու մասին, իրականում պետք է մոնիտորինգ անել եւ հասկանալ, արդյոք կան խնդիրներ թե չէ, որովհետեւ ես ունեմ տպավորություն, որ որոշ դեպքերում բիզնես շահերի պաշտպանության կազմակերպությունները, որոշ փաստաբաններ, որոշ խորհրդատուներ արհեստական խնդիրների մասին, ենթադրյալ խնդիրների մասին ավելի շատ բարձրաձայնում են, դրանով ստեղծելով այդ խնդիրները, քան իրենք կան։ Ես ասենք խոսում եմ տարբեր բիզնեսմենների հետ, ասենք վերջերս մեր գործընկերներից մեկը ասեց, բավականին երկար ժամանակ առաջին անգամ մի տարվա 6 ամսվա բան եմ ասում, մաքսային ձևակերպումների համար որևէ վճար, որևէ մեկին չեմ տվել։ Այսինքն ասած, ես միշտ ասենք ինչ որ փոքր մեծ տարբեր ժամանակներում մի քիչ ավելի մեծ, ավելի քիչ, միշտ եղել են, ասած ես ասենք որևէ տեղ ոչ մի բան չեմ տվել, ու դա մի պարտիային չէր վերաբերում, ասած անընդհատ արդեն այդպես են աշխատում։ Մենք հիմա բավականին ինտենսիվ աշխատում ենք հարկային մարմինների հետ վեճերով, եւ վեճերի որակը մոտեցումներն են տարբեր։ Ճիշտ է, կան մարդիկ, ովքեր դեռևս ինձ ձևի են, բայց ընդհանուր վեճը արդեն օրենքի մեկնաբանության տարբեր ընկալումների, տարբեր, ասենք մենք ավելի բարձր մակարդակի վեճի մեջ ենք մտել։ Այսինքն այն տարբերակը, որ ես հիմա կգրեմ, ինչ ուզում ես արա, գնա ապացուց, ես գրելու եմ հետո չես խփել, շատ էլ որ խփել ես, տենց նման զրույց արդեն բավականին երկար ժամանակ չէ։ Թութու ինչպես ասում են։ Դե սա նշանակում է, որ process է գնում, եւ այդ process-ը պետք է մենք ուղղակի փորձենք արագացնենք։ Էլիք վերադառնամ դատարաններին, այսինքն եթե մենք այնօրը գործընկերներից հետ նայում ենք դատարաններում, ճանապարհային ոստիկանության տուգանքների բողոքարկումների քանակով հեղեղվածը։ Հիմա կամ դա պետք է ինչ-որ մի բան անել, որ այդ ճյուղը ոստիկանները ինչ-որ միտեղ հավաքվեն, հաճախ են դա կամ բողոքարկման ինչ-որ մեխանիզմը լինի, շատ հեշտ, շատ ավելի պարզ, երբ որ մտնում ենք պոլիսի հեմի կայքը, այնտեղ կոճակը լինի, սեղմեմ, բողոքարկել գրեմ, իրանք ուսումնասիրեն, հետո գնանք, կամ պետք է լինի մեխանիզմ, որտեղ բողոքը բավարարելու դեպքում ռեալ մեծ ցուցանակներ լինի նույն ոստիկանության վրա։
Այսինքն փաստաբանի վճար, որովհետև երբ որ գալիս են պատասխանատվության ինստիտուտը, հա։ Ընդ որում ցանկալի նույն հարկայինի դեպքում, ընդ որում ցանկալի է, որ այդ գումարները ոնց որ բռնագանձման ժամանակ բաշխում են 90% պետական բյուջետ, 10% զարգացման ֆոնդ, այդ նույն ձևի գան զարգացման ֆոնդից։ Հա։ Որպեսզի չստացվի, որ դու գալելուց խնդիր չկա, զարգացման ֆոնդ է գալիս, որ կպարտվենք ոչինչ, զարգացման ֆոնդ չի գա, կգնա պետական բյուջետից։ Հա, հա, հա։ Եթե այս վնասների հատուցման գործիքը կազմա, փաստաբանի ռեալ ծախսը փոխհատուցվի, որովհետև կրկնում եմ, փաստաբանի ռեալ ծախսը իրականորեն բարձր գումարներ են։ Հա մեր գրասենյակով ես այնօրը շուտ փորձում ենք հասկանալ ամենաեժան տարբերակով դատական գործում ինչքան ինչ գնով կարող ենք տեղավորվել, միլիոն դրամից էժան մենք չենք կարողանում տեղավորվել։ Մեկ գործը։ Մեկ գործը։ Եթե դա ես ասում եմ բավականին համեստ հաշվարկներով ոչ շատ բարդ գործ, ուղղակի եթե մենք դա բարեխղճորեն ամեն ինչ տեղին զբաղվում ենք։ Ինչքան էլ փորձում ենք որ գնանք դատարան մինիստրով ավարտվի, մենք այսքան ժամանակ երևի գործ չենք ունեցել որ մինիստրով ավարտվի։ Ինչքան էլ ասում եմ ամեն ինչ արել ենք որպեսի արագ լինի։ Ընդ որում բավականին շատ գործեր ունենք որ հարկային մարմին ինքն է ձգձգում դատական լիստը, չնայած ոնց որ թե ինքը պետք է հետարկրված լինի որ արագ ավարտի, որտեղ այդ գործի ավարտից է կախված գումարների բռնագանձման արդյունքը։ Իսկ այստեղ sense ինչ որ կետեր կա, որը շատ կարևոր կետեր է, ասում եմ պատասխանատվության ինստիտուտի ներդրում, այսինքն նույն հարկային տեսուչը իմանա, որ եթե սխալ ակտ գրեց, թող տեսուչը չվճարի, թող տեսչությունը վճարի։ Հա, կապ չունի, բայց ինչ որ տեղից իրեն վնասելու, այսինքն մի քիչ ավելի պատասխանատու ու վերա։ Ինքը անձամբ նույնիսկ ոչ չվնասվի, բայց եթե ինք եթե հարկային մարմինը կորցնի իր զարգացման ֆոնդի, իր գոլեգաները իրան կզգաստացնեն։ Որտեղ գործարը կորցում է ժամանակ, ասենք այդ նույնը բողոքարկելով գումար, ինչպես ասացիք, հիմա օրինակ հենց հիմա դատարանում գործ ունենք, որի ժամանակ, այսինքն բավականին մեծ գումարի հարկային ակտ է, ու կա վարչարության հիմքների վարչական վարույթի մասին օրենք, աստուգումների մասին օրենք, որը ենթադրում է, որ ստուգման ժամանակ վարչական վարույթի ժամանակ բոլոր ապացույցները պիտի կցվեն։ Խոսքը գնում է հսկայական ստուգման մասին, այսինքն միլիարդից ավել, ասենք վարչական ակտի մասին, ու ասում ենք ակտը փաստաթղթերը ասում են 50 էջ, 50 էջից 40 էջ ակտն է ինքը, եւ 10 էջ էլ ինչ որ ստուգման հանձնարարականներ, ասում եմ ժողովուրդ ջան, ծրա մեջ ինչ գրել եք, ապացույցներով պետք է ապացուցի։ Երբ որ հարկայինի ներկայացուցիչ ասում են տեսուչները թողան, դատարանում տեքստն եմ ասում, տեսուչները թողան, իրանք ոնց գրել են պաշտպանեն, ասում են ողորմ են դուք մի կողմ եք, ապացույցի տեսուչնա, փաստաբաննա, եթե գտնում եք որ սխալ է գրել տեսուչները, խնդրի չկա, ընդունեք հայցը, մի անգամից համարենք որ մենք ճիշտ ենք պրեզենտենք, այսինքն այստեղ sense մոտեցումներ կա որ պետությունը ինչ որ մի փուլում պետք է նաև այդ դատավարական գործընթացներին կարգավորի, պետք է ասենք վերջերս արդեն հասնում ենք նրան որ պետությունը փաստաբան վարձի բար դատական գործերով, այսինքն նա որովհետև դատավարական հմտությունները այլ են, նյութայիրավական այլ են։ Այստեղ ես վերադառնալով մեր հիմնական խնդրին նորից բիզնես օմբուդսմենին, ես գտնում եմ որտեղ լավ ցանկություններ կան, բայց իրականում պետք է լավ պատկերացնել կառավարման համակարգը։ Ինչքան էլ տարօրինակ չլինի, մեր կառավարման համակարգի ցանկացած բարդացում վերելու է հակառակ ռեակցիայի։ Այս կառավարման համակարգը պետք է լինի բավականին պրիմիտիվ, պարզ, հնարավորինս պարզեցված։ Եվ ինչ որ հավելյալ մարմիններ ստեղծելու միջոցով ինչ որ գործընթաց անել, կարծում եմ արդյունավետ չի։ Եթե կարիք կա օմբուդսմենի գործիքը կազմը ուժեղացնել, կարծում եմ անհրաժեշտություն կա համ ինչ որ երկխոսություն սկսել մարդու իրավունքների պաշտպանի հետ, եւ մարդու իրավունքների պաշտպանի գերասենյակի միգուցե ֆինանսավորումը ավելացնել բյուջեին, որպեսզի այժմ կնստի ինչպես ասում են բիզնես կետունենա։ Մենք հիմա էլ աշխատում ենք օմբուդսմենի հետ, մարդու իրավունքների պաշտպանի հետ, այն հարցերով, որտեղ որ մենք գտնում ենք, որ օրենսդրության սահմանադրականության խնդիրներ կա։ Եվ հիմա քննարկում ենք իրենց հետ, իհարկե իրենք հարցումներ են անում եւ այս տարաժշտության հարկային մարմիններից սահմանադրական դատարան դիմումներում քննարկումա, որպեսզի որոշ դեպքերում համատեղ դիմումներ լինի։ Մենք ասելով միայն մեր գրասենյակը չի, ես գիտեմ, որ շուկայում կոնտրոլ չի ունի։ Այսինքն, ըստ էության, պետք չէ հավելյալ մարմիններ ստեղծել, այսինքն չպետք է ստեղծվի ինչ որ հիմնադրամներ տարբեր մարմիններինքից, սա մենք ինչ որ հետո հաջորդ վարչապետը գա ու օպտիմալացնի դրանք։ Օպտիմալացնի, ու կամ չօպտիմալացնի, այսինքն մենք ըստ էության պետական ֆունկցիաները փորձում ենք անցկացնել մասնավոր ֆունկցիաների, քանի որ հենց որ հիմնադրամ ենք ստեղծում, թվացյալ բերում ենք USAID-ից գումարներ, Եվրոմիությունից գումարներ։ Դե իրականում հեղինակազրկել ենք վերջի շրջանում հիմնադրամ ասվածը, նույնիսկ եթե լավ հիմնադրամ է իր գործառույթը իրականացնում, ինքը արդեն անունը իսկ հեղինակազրկվել է հենց այդ պատճառով, հա, որտեղ իրենք շատ են ու չես հասկանում ինչ են անում։ Շատ լինելը ոչ չէ լինի իհարկե, բայց ինչն էլ որ շատ է դա ավտոմատիկ չվտանը, բայց համամիտ եմ, այսինքն փորձում է փոխարինել պետական կառավարման համակարգը լուծելով աշխատավարձի խնդիրը, բայց ես ասում եմ Ժորժին, եթե աշխատ
աշխատավարձի խնդիրը պետք է լուծել, բերեք աշխատավարձի խնդիրը լուծենք, բերեք պետական ապաշտոնների աշխատավարձը եւս մեկ անգամ զգալիորեն բարձրացնենք, եթե գտնում ենք որ դա շուկայականից բարձր ցածր կամ ոչ համապատասխան է, բերեք եւս մեկ անգամ բարձրացնենք։ Իդեպ ինչ բյուջեի նախատեսված այս ինստիտուտի համար կա, բյուջեի հաշվարկ որպես այդպեսի չկա, պետք է բյուջետավորվի, ընդհանրվում է արդեն որ օրենքը կընդունվի համապատասխան բյուջեի հայտի մեջ պետք է համապատասխան գումարները նախատեսվեն։ Ես համարյա ունեմ ներքին համոզմունք, որ եղել է արդեն բանակցություններ եւ կա համաձայնություն, որ ես միջազգային դոնորներից որևէ մեկը այդտեղ որոշակի գումարներ կներդնի առնվազն մոտակա մի քանի տարին, հաշվի առնելով որ օրինակ եվրոպական բիզնես ասոցիացիան է շատ ուժեղ սրա համար լոբիզան մի ընդհանրվում է, որ կա ինչ-որ բանակցություններ Եվրոմիության հետ, որ դա պետք է ինչ-որ լավ գործի կդնի, բայց կրկնեմ նորից, անհրաժեշտ է ընդամենը մի քանի շատ փոքր դատական պաշտպանության ուժեղ գործիքակազմ սահմանել, այսինքն դատարանի կողմից շատ հստակ վարչական մարմինների գործողությունների վերահսկողության արագ հնարավորություններ, օրինակ ընտրությունների դեպքում ունենք շատ լավ կարգավորումներ, 5 օր, 7 օր, 3 օր դատարանները հասցնում են դրանք անել։ Անհրաժեշտ է մի քանի հատ նմանատիպ գործիքակազմ, դիմենք դատարան, ասենք հարկային մարմինը ապօրինի ցանկանում է ստուգել։ Մաքսային մարմինը հիմա սահմանի վրա կանգնեցնել է ավտոմեքենան ապօրինի։ Դատարանը նիստ տեղում որոշում 1 ժամ վճիռը ձեռից։ Այսինքն եթե նմանատիպ կարգավորումներ լինեն, այս խնդիրները չի լուծվի։ Խնդիրները միանգամից դուրս կգան։ Ճիշտ է, կարող ենք վախենալ, որ դատարանը կձանաբեռնվի, բայց թող ձանաբեռնվի, եթե կա նման խնդիրներ, թող ձանաբեռնվի։ Թող պետական դուրքը բարձր լինի։ Թող ես, այսինքն թող շուտ կարող։ Այսինքն ամեն դեպքում։ Այսինքն իրականում կրկնեմ, կներեք, որ դատական պաշտպանության գործիքակազմից ավելի լավ գործիք, որտեղ դատարանը անկախ ամեն ինչից ավելի անկախ է, քան վարչապետի նշանակած օմբուդսմենը, հա, ասենք եթե abstract-ն ենք, եթե դատարանները այստեղ մի քիչ, եթե մենք դատարանին անընդհատ քննադատենք, իրենք ավելի անկախ չեն դառնալու, դատարաններին պետք է նաև լավը լավ ասել, վատը վատ ասել, եւ եթե մենք բոլորը քննադատում են, ինքը ավտոմատ ստիպված դառնում է կախված որպես անվտանգության երաշխիք, եթե ինքը մեծ է, պետք է նաև ինչ որտեղ մենք իրենց համապատասխան պաշտպանենք, եւ մեր պաշտպանությունը պետք է լինի առնվազն օբյեկտիվորեն դրականը նկարագրելով դրական, եւ այդ ֆոնի վրա կարծում եմ նման ինստիտուտի արիք որպես այդպեսի չի լինի։ Ես մի բան եմ ինձ համար պարզում, այս հարցական մնաց, այս ինստիտուտը մենք ինչ որ տեղից դարձել, այսպես փորձում ենք ներմուծել, թե սեփական արտադրության նախագիծ է։ Նայեք, հատկապես որ դրսից դոնորներ ես ցես կան։ Բիզնես օմբուդսմեններ կան բազմաթիվ երկրներում։ Նո, այս ֆորմատով։ Պլյուս մինուս տարբեր ֆորմատներով կան, որովհետև ինքը մի քիչ յուրօրինակ մարմին է, ոչ ստանդարտացված, եւ ոնց որ նշեցի մի շարք, հենց նախագծի հիմնավորումների մեջ է ֆիքսված, որ մի շարք երկրներում ինքը նախարարությունում է գործում, մի շարք երկրներում ինքը համապատասխանաբար ավելի անկախ ռեժիմով է գործում օմբուդսմենի մոտիկ, բայց ըստ էլ կարևորը շատ միշտ հետևյալ հանգամանքն է, երբ որ մենք քննարկում ենք ներդրումների պաշտպանության օրենքի շրջանակներում ինչ որ օմբուդսմենի անհրաժեշտություն, մեր ռեալ բավականին ուժեղ միջազգային փորձագետներն նշեցին, որ ասեն բիզնես օմբուդսմեններ որպես կանոն ստեղծվում են այն երկրներում, որտեղ կա բավականին մեծ քանակությամբ միջազգային ներդրումների պաշտպանության արբիտրաժներ, այսինքն փորձում են ինչ որ մեխանիզմ սարքեն, որ գործը չհասնի արբիտրաժ, որովհետև դա շատ թանկ է նստում պետության վրա, որից օմբուդսմենը գնահատի եւ ասի գիտեք ինչ ժողովուրդն ստեղ գործողություն ակնհայտորեն խախտելու այս մարդու իրավունքները, ինքը գնալու է միջազգային արբիտրաժ եւ մենք ունենալու ենք խնդիր։ Դա չի նշանակում, որ միայն այդ երկրներում կան, բայց եթե բանի օրինակները նայենք, այսինքն հենց նախագծի հիմնավորման մեջ օրինակները, այստեղ բերված է Ամերիկայի օրինակ, Ֆրանսիայի օրինակ, Ռուսաստանի օրինակ, Ղազախստանի օրինակ, մի շարք այլ երկրների, Ավստրալիայի օրինակ, բայց շատ կարևոր է, որ ծաղկակաղը շատ հստակ ինչ-որ մասերով փոքր-փոքր եւ միշտ կոնտեքստից դուրս է գալիս, այսինքն ինքը արդյոք որտեղ է, ինչա, ինչ խնդիր է լուծում, որովհետեւ ինչ որ ասենք ամեն ինչ որ երկրի մասին 1-2 պարագրաֆով ինչ որ գործառույթներով հավաքած բավականին լուրջ աշխատանք է կատարված, բայց կրկնում եմ, լոկալացման էլի բան կա, խնդիր կա վերլուծելու ռեալ այս մեր մոտ խնդիրը որտեղ է եւ կլուծի արդյոք օմբուդսմենը, թե ոչ, իմ կարծիքով խնդիրը օմբուդսմենը չի լուծի, այսինքն մենք ընդամենը, եթե իհարկե չվերածենք իրան պետական պաշտպանական գրասենյակի, որտեղ ասենք ժողովուրդ ջան խնդիր ունենք, եկեք այստեղ, իրանք ինչ որ մի փուլում, քանի որ ինքը հիմնադրամը կարանայ վճարովի լինի, կարող եք վճարել, իրանք ձեր համար կգնան, կխոսեն, կքննարկեն, ուզում եք ձեզ համար ընկերություն կգրանցեն, ուզում եք ձեզ համար կգնան վճերը կլուծեն, ուզում եք պաշտպան կտան կներկայացնեն, կարող է դրան վերածվի, ես այսօր չեմ տեսնում որ դրան վերածվելու, բայց շատ հանգիստ ամենաարդյունավետ տարբերակը ամենի ներառական տարբերակն է։ Այսինքն եթե կա այսօր համակարգ, նաև մասնավոր հատվածի ներգրավվածությունը, ասենք, չմոռանանք, որ խորհրդատվական բլոկը նույնպես տնտեսության բավականին մեծ բլոկն է եւ համապատասխանաբար կարիք կա, որ այս բոլորը
նաև ակտիվ ներգրավեն ու զբաղվեն, այսինքն չի կարա լինի 1-2 գրասենյակի միջոցով, այսինքն պետք է սա իրոք ներառական ավելի ներառող process-ն չի կարող լինել, որ ուղղակի գիտեք ինչ գրասենյակը շատ մեծ է, Արամ Օրբելյանի խելքը կտրել է, բացել է ինտերնետում, տեսել է ինչ որ նախարարության համար զանգել է, թե ժգից խնդիրը կարգավորվել է, այնուսի խելքը չի կտրել, չի զանգել, այսինքն այստեղ պետք է շատ ինտենսիվ աշխատանք տալ, համակարգ պետք է աշխատի, այսինքն պետք է հասկանանք, որ եթե փաստաբանն է զանգում, ինչ է ասում, կամ խորհրդատուն է զանգում, ինչ է ասում, որտեղ են զանգում, զանգում են, չեն զանգում, գրում են, արդյոք այդ գրասենյակները պետք է ավելի առաջնահերթքվեն, թե չէ պետք է առաջնահերթքվեն, այսինքն այստեղ բավականին մեծ քանակությամբ խնդիրներ կա, բայց երկխոսությունը պետություն խորհրդատու բիզնեսմեն պետք է երկողմը երկխոսությունը պետք է տեղի ունենա անընդհատ, որտեղ եթե մենք ուզում ենք, ասենք խորհրդատուներ դուրս եկեք, դուք լավը չեք, մենք իրար հետ կաշխատենք, իրար հետ չի աշխատվում, որովհետև խորհրդատուներ դրանց եք ասում, որ առանձին էլ էլ գործարարներ են, այսինքն էլ այդ մասնա բիզնես մասնա, մեծ բիզնես է, բայց բանի տեսակետից չէ, մենք ձեզ արանքից անենք, որտեղ դուք թանկ եք նստում արտադրողի վրա, չգիտեմ, այլ ծառայության վրա, իրականում դա փաստ չի, որ իրենք է թանկ չեմ նստի, ինչպես ասի, հնարավոր է նաև այդ տարբերակը, ուղղակի կա դեպքեր, երբ որ եկել է բիզնեսը պետական մարմին, հանդիպել, խոսել, քննարկել են պետական մարմնին, ասել են կարող ենք այսպեսի բան անել, պետական մարմնին ասել երկի կարող եք, իխեք ինձ հարցնում էլի, գնացեք կարեք մեր համագործակցությամբ, գնացել արել են, հետո պարզվել է, որ այդտեղ ասենք ավելացած արժեքի հարկ պիտի վճարեն, իսկ իրենք մտածում են, որ չպիտի վճարեն, հիմա եկել են ասում են, բայց պիտի վճարենք, ասում հա ժողովուրդ ջան, բայց դուք ինչ չեք հարցրել, հարկային ռեժիմս ոնց է լինելու, թուրքեր պիտի վճարեն, թե չվճարեն, կոնկրետ եմ պատասխանել հարցին, հարցեր եք ասում, ուզում եմ անեմ, ասել եմ գնացեք կարեք, ասեք ինչով կարող եմ օգնել, դուք ասել եք ոչ մի բանով, ուզում եմ իմանամ կարող եմ թե չէ, ու դուք ենթադրել եք, որ եթե կարող եք զբաղվել, նշանակում է, որ նաև ահա պետք է չվճարեք, ես ասում եմ, բայց ճիշտ է, դուք իրավացիորեն ընկել եք այդ հիմար վիճակի մեջ, որովհետև միջև այդ ընդհանրը ձեզ պետք էր մի հատ միջին գիտելիքների մասնագետի ասել, այս դեպքում ահա կիրառել է թե չէ, եւ շատ օրենքում շատ ուղղակիորեն գրված էր, որ պետք է ահա վճարվի, այսինքն բացառության տակ չեր ընկնում շատ ուղղակիորեն, այսինքն ընդհանրը մի հատ խորհրդատուի պետք էր հարցնել, հիմա պարզ է, որ կարանք մենք էլ հիմա փորձենք ասենք մեր բիզնեսն ենք, մեր լոբիզմն ենք անում, բայց խնդիրը հետևյալնա, եթե մենք մի հատ ամբողջ մեծ շերտ այդտեղից փորձում ենք անենք դուրս, չի աշխատելու, որտեղ այս մարդիկ են, ում միջազգային դրսի ներդրողները սովոր են դիմել, այսինքն ամերիկացիները սովոր են իրավաբանների մոտ գնալ, չգիտեմ, եվրոպացիները հարկային եւ իրավաբանների մոտ գնալ, մի ինչ որ երկրներ կարող ալինեն, որ սովոր են գնալ ուրիշ տեղ, ասենք չնայած այս վերջերս նույնիսկ չինական ներդրողները նույնիսկ գալիս են իրավաբանների մոտ եւ հարցնում են իրավական անալիզ, ասենք վերջերս ունեմ տարբեր երկրներից ներդրողներ, ովքեր ինձ հարցնում են ոչ միայն իրավական կարգավորումներ, այլ ընդհանրապես ոնց են բիզնես անում եւ ընդհանուր բիզնես խորհրդատվություն, այն մի մասը, որին տեղյակ ենք մենք, ներկայացնում, որին տեղյակ չենք, առաջնորդում ենք համապատասխան բիզնես ասոցիացիաներ, որտեղ ստանում են գիտելիքը, այսինքն պետք է ընդհանրապես այս process-ը դուրս հանել մի քանի գրասենյակ նյակներից եւ տանել ավելի լայն մասաներ եւ ավելի լայն մասաներ եւ ավելի էժան ու ավելի որակով լուծում, էականորեն էժան եւ որակով եւ ներառական եւ բոլորը շատ ավելի երջանիկ կլինեն այս լուծումից։ Այսքանն էր հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ բիզնես անատոմի հաղորդաշարի այս թողարկմանը, ես հիշեցնեմ, որ այսօր տաղավարում հյուրընկալել էի կոնցերն դիալոգ փաստաբանական գրասենյակի ավագ գործընկեր փաստաբան Արամ Օրբելյանին, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, իսկ ես Աթեն Միքայելյանն եմ, մենք դեռ կհանդիպենք։